Եկեք բացենք ամենահամեղ Հարիբոները միասին։ Գնացինք։ Եկեք սկսենք առաջինը լակրիցայից։ Ես անկեղծ լակրիցա չեմ սիրում, բայց ձեր համար կփորձեմ։ Հոտը ահա որ զզվելի է։ Ահա որ։ Երեխեք, ով ա սիրում լակրիցա, մի հատ մեկնաբանություններում գրեք։ Ես որ вообще չեմ սիրում։ Եկեք արագ էլ մյուսը բացենք, մի քիչ համը կորի, ֆու։ Եկեք հաջորդը բացենք։ Կանաչ։ Լավն է։ Բայց իրոք լավն է։ Ահա որ լավն է։ Մի հատ է ուտել։ Գորտուկին, խենց գորտուկին ուտում եմ։ 10-ից 10։ Հիմա կբացենք ֆրուկտովի ռուլետկան։ Նույն պինդ մարմելադն է։ Մեկը 10-ից 8։ Հետո թափանցիկ։ Թափանցիկները անում իմ համար։ Իմ սիրածը կանաչն է։ Ես գժում եմ կանաչի համար։ Կդնեմ 10-ից 9։ Այս անգամ եկեք 9 դնենք։ Ես կոլա շատ եմ սիրում։ Գնացինք։ Կոլա։ Երեխեք, շատ համով է։ Երեխեք, ահա որ համով է։ Մամ, ուզում ես։ Կեր տնեմ։ Համով է։ Okay, մաման ասեց համով է։ Իրոք համով է։ 10-ից միլիարդ։ Գնացինք առաջ։ Սպասի, ծամեմ նոր։ Դե երեխեք, գիտեք, մարմելադը շատ երկար է ծամվում։ Ատամս մի ժամ ցավում է։ Բայց անկեղծ արժի փորձել։ Արջուկներ, գունավոր։ Ուտենք քեզ։ Ուտեմ։ Ահա որ համով է։ 10-ից 10։ Հաջորդին ուտենք։ Քեզ է ուտեմ։ No! Մամա ստրեսի մեջ է, որ ես այսքան քաղցր եմ ուտում, չէ՞ մամա։ Ձե, ասենց է։ Հաջորդը։ Սա երկաթ ծամես։ Ահա որ դժվար է։ Ծամելը դժվար է 10-ից 1, բայց համը, որպես իրական կոնֆետ, ինքը շատ համով է, նենց որ խորհուրդ կտամ, առնեք։ Եվ վերջապես թթու արջուկները։ Ես թթու գժում եմ ուղղակի թթուի համար։ Եկեք ինձ բացենք։ Ոնց մեկը թթու է։ Գնում ջուր խմում։ Ես ամենաշատը հավանեցի սա։ Ու սա։ Որ Հարիբոն եք դուք սիրում, գրեք մեկնաբանություններում։